նոր կարգությունն ողջունար չապետ կորոնավիրուսը իհարկե մարտահրավեր է, բայց նաև հնարավորություններ է ստացել։ Եվ ես ուզում եի ավելի կոնկրետանալք այդ պետական տվյալներ ստանալու ոչն բaragayum որ մանիֆեստելեմ որ գործկեն այդ տվյալներ ունենալու վրա։ Իվերջո համընդհանուր հայտարարգรรม մասին քուզերի որ խոսեք եւ այս ընթացքում պետության տեսողությունը յա քաղաքացիների بارے լավ է լավ է թե չի լավ է։ Հա մեկ հարց, այսինքն կարողանում ա ինքը գտնի այդ քաղաքացիներին որտեղ բոլոր այն համակարգերում որտեղ գումարը վերադարձվելա նայev այդ քաղաքացիներն են հարկտվել այսինքն երբ որ դու ու մուտում ես քո հարկը այդ վերադարձը տեղի կարող առնել էս էս հարցն էի ուզում հասկանալ եք այդ համընդհանուր հայտարարագրմանն անում ենք եւ իշտ տեմպերով եւ երկրորդա ի վերջո կրթության ձեր տեսլականը այդ ինչպեսին պիտի լինի որովհետեւ այս ընթացքում մենք հնարավորություն ունեցանք արցանս գերբով կազմակերպել կրթությունը, որը այլ παραგანներում գուցել նույն տեմպերով չլինել կամ հաստատաբար չեր լինի ու ça մի բարիք է, որը իրապես լավ իրացնելու παραգայում մեզ միշտ է պետք գալու, անկախ կորոնավիրուսը կմնա, թե չի մնա, որովհետև կարող են այլ մարտահրավերներ լինել ու պետքա միանգամից այդ դրսին կարողանալ փոխվել։ Համընդհանուր հայտարարությունը իմ կարծիքն է նա, որ դա մենք պետքա պարտադիր անենք։ Եվ հիմա առավել եւս դրանում համոզված եմ, որ եթե անցած տարի երբ որ ես մասին ակնարկում էինք, աղմու գերբարցանում, բայց ես հիմա ասեմ, եթե մենք համընդհանուր հայտարարագրման մեխանիզմ ունենայինք, այսօր ո՞նց կօգներ դამის։ Ըն որ ես ասում եմ, որ չենք կարողանում գտնել այն բաժանորթին, որը մեր օկնության կարիքը ունի, եթե մենք ունենայինք համընդհանուր հայտարարագրման համակարգ, Մենք կտեսնենք ովքեր են մեր քաղաքացիները, որ ամսական իրաց եկամուտը միջիվ 50000 դրամա, ովքեր են, որ միջիվ 100000 դրամա, ովքեր են, որ 500000 դրամա, ովքեր են, որ մի, մի, մի միլիոն եւ ավել ա։ Եվ մենք այդ մի գործիքի կիրառմամբ անդհարապես մեր հիմա ես չի ասեմ, կներեք, դες ստիֆված 20000 դրամ ավել գումար ենք փոխանցել։ Խնդրում ենք հանեք տարեք ձերեն հարևանին, որ կարիքա կառավարություն իր որոշմամբ հաստատեական 100%-ով կփոխանցեր հար այդ փողը։ Եվ եվապած, եվ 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 դան, եվ եվ ես հետեւաբար սալա վարիթա եւս մեկ անգամ որի արձանագրեմ որ մենք պետքա գնանք համընդհանուր հայտարարման որտեւ երբ որ սոցիալական աջակցություն կներեք այսօր է սա սոցիալական աջակցության ծրագրեր են գալիս հեսա կպարզվի որ այդ սոցիալական աջակցության ծրագրից օգտվել են մարդիկ ովքեր դրա կարիքը ունեին չեն amaç չէ գնացել են ինչ որ մանիպուլյատիվ գործողություն են արել որ 20000 դրամ ավել փախծնեն օրինակ բանկում ունենալով ենթադրենք 70 միլիոն դրամի բան ավանդ։ Մենք դեմ չենք, որ այդ 20000 դրամը որևէ մեկին տանք, բայց եթե ինչ որ դրա կարիքը ճունեցող այդ 20000 դրամը ստացելնա, դա նշանակում է կարիք ունեցողը 20000 դրամ ապահса, չէ՞, ստացել։ Եվ հետևաբար ճկնաժամը ցույց տվեց, որ համընդհանուր հայտարարագրման մեխանիզմը բարտադրի պետքա կիրառվի։ Ինչ վերաբերում է հերրավոր կրթությանը, մենք այդ թեման քննարկում ենք 2018 թվականից, որ դուք ասում եք մենք դրա կարիք հնարավոր է ունենանք, մենք արդեն 18 թվին ունենայինք, ունենինք այդ կարիքը, որտեղ մենք ունենք հերրավոր դպրոցներ։ Ունենք հերրավոր դպրոցներ եւ ունենք այդ հերրավոր յուղերի դպրոցներ, որտեղ աշակերտների փոխրկանակ կա, ուսուցիչների փոխրկանակ կա եւ ունենք երևույթ, երբ որ նույն ուսուցիչը παραապում է օտար լեզու քիմիա հայ գրականություն, օրինակ սա խնդրոմա is եթե մենք կարողանանք այս հեռավար կրթության համակարգը զարգացնելն է, որ այդ ուսուցիչը, որը հիմա параապոմա քիմիա քաղաքացիություն եւ այլն, ինքը մոդերատորի դեր կատարի եւ այն լավ որակյուսուցիչներին մենք վճարենք, որ իրենք հեռավար այդ on-line եղանակով այդ հեռավոր դյուրի դրոսներում երեխաներին կարողանան այդ գիտելիքը փոխանցեն, մենք Ոչ <s> միայն նյութական միջոցներ կխնայենք, այլև մեր ռազմավարությունները իրականացնելու ավելի կոնկրետ գործիք կստանան, եւ հերավար քրթության ծրագիրը մեզ համար ամենակարևոր ուղություններից մեկն է, եւ ընդ որում հերավար բարձրագույն կրթությունը նույնպես։ Եթե մենք ասում ենք կրթությունը պետք է դառնա ազգային ապրելակեր, ուրեմն քան շատ քրթական գործիքներ պետք է գոյություն ունենան, որ մարտի եւ որเปզի հասանելի լինի մարդկանց ձեռքը օրնակ մարտի երեկոյան ինչ ինչ կլինի որ հիմնարարապես հիմա հերոստատուսով շատ բան ծույց չեն տալի զնայելու չէ ինչ կլինի որ երեկոյան մի հատ դասախոսություն լսի նորքնի մի հատ 30 ռոպեանոց վատ կլինի կամ իր մասնագիտական գիտելիք հետ առնչվող գիտահարավատչելի նյութ մի հատ լսի նայի youtube-ում կամ որևէ այլ հարթակում նորքնի կարծում եմ շատ լավ կլինի ես օրնակ տենց արում եմ շատ հաճելի արդzagank Ահա իրականում այդ հราวար կրթության կարևորությունը իրապես կա, որովհետև եղել են ծրագրեր, որտեղ պետք էր ուսուցիչները իմանային այդ համակարգչային գիտելիքները ոչ միշտ այդ ծրագրերը նորմալ տեղ ասել, եղել են տաբլետիզացիա, որ բոլորը համբյուր ունենան, ոչ միշտ այդ տեղ ասել, այսինքն այդ ունենալը նաև տանց ունենալը պետական, որովհետեւ մի միտքս է ունենալ, որ կարող այլ այլ են այլ առհավիցներ լինեն ու պետք է լինի, որ օրնակ բոլոր դպրոցները ելի գնան, ըստեն տարը կարդան։ Իսկ կարծում աէլյա, եմ նույնիսկ դա կարելի է ես չեմ սիրում մանկավարժության մեջ զորավարժություն օգտագործել, բայց այնպեսի, ասենք, տարին մի անգամ անկախ կորոնավիրուսից մի շփاط ունենալ օրնակ հենց այդպես ապրելու համար կարծում եմ կարևոր նշանակություն կունենա դերևս սրան։ Համաձայն եմ։ Բայց նաև ես վերջին իմ նախադասության հետ կապված ասեմ, որ օրինակ on-line հայկական գրթական կոնտենտ շատ քիչ կա, շատ քիչ։ Եվ օրինակ մի անգամ նախորդիդ մենք այդ թեմայով խոսակցություն ունեցել ենք, եւ ես հարց եմ դրել, ասել եմ Հայաստանի Հանրապետությունում քանի ուսուցիչ եւ դասախոս կա, որ YouTube-ի սեփական ալիք ունի եւ համարումա, որ իր արածը եւ տվածը ունի այնքան արժեքավորա, որ կարող այն վաստակի, չէ՞ դրա համար, որովհետեւ YouTube-ի դիտումը նաեւ վաստակա։ Ես համոզված եմ, որ կան ու ուսուցիչներ, որոնք կարող են էսպիսի բովանդակություն տեղադրել եւ դասախոսներ։ Բայց ուղղակի գուցե մարդած մտքով չի անցնում։ Գուցե մենք իրancs բավարար չափով չենք ներկայացնում այդ հնարավորությունը։ Գուցե մտնոլորտը այդպես ինչի եւ մենք պետքա դրա վրա աշխատենք։ Այդ շատ կարեւոր է։ Հիմա կա اور Մի Եղիազարյան։ Հա, էս հեռավարը լավ առիթ կլինի որպես այդ կոնտենտը ավելի առաջանա։ Շնորհակալություն։ Հարգելի վարչապետ, իմ հարցը վերաբերում է գյուղատնտեսության ոլորտին։ Իմ նախորդ հարցը պատասխան